Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, այսօրվա մեր հյուրն է լինելու Խաչատուր Ալմազյան, ջութակահար, պրոդյուսեր, Ալմազյան Սիմֆոնի նվագախմբի հիմնադիր, ղեկավար։ Երբ ես մտածում էի, թե ինչպես պետք է սկսեմ Խաչիկի հետ մեր հարցազրույցը, ակամա մտքով գնացի մեր ուսանողական տարիներ, դրանք 90-ականների սկիզբն էին։ Մենք ընդունվեցինք 89-ը, ավարտեցինք 94 թվականին, ճիշտ է։ Եվ մենք ակամա հայտնվեցինք այն փուլում, երբ Հայաստանում գնում էր նոր ձևավորումներ, նոր շրջան, Արցախյան շարժում, հետո Արցախյան պատերազմ, երկրաշարժ եւ նոր կարգեր, նոր սեփականության վերաբաշխում, նոր հարաբերություններ։ Մի խոսքով, այս այն ընթացքում մենք մեր ուսանող, երբ ոչ ոք չգիտեր վաղ ինչա լինելու մեր հետ։ Եվ ինչ եղավ արդյունքում։ 5 տարի սովորելուց հետո ես Խաչիկներ գիշի անպայման, որ 94 թվականին, երբ որ մենք ավարտում էինք, առնվազն կուրսի կեսը արդեն չկար, արդեն տեղափոխվել էր, եւ մնացած մասը, ես նկատում եմ տաղանդավորներից եւ ոնցից մեկն էլ Խաչիկն է, եւ մնացած մասը, ովքեր սպասում էին ավարտելու, տեղափոխվեցին արտասահման 94-ից հետո։ Ես արդեն ֆիլհարմոնիկ նվագախմբում աշխատում եմ, ես արդեն ինչ որ հիմքեր գցել եմ ապրելու եւ ինչ որ չափով ապահովված եմ իմ կեցությունը, հենց շնորհիվ ֆիլհարմոնիկ նվագախմբի, որի գեղարվեստական ղեկավարն էր այն ժամանակ Լորիս Ճկնավորյան։ Եվ այն ժամանակ թերևս երաժիշտների համար միակ ապրուստի միջոցը մնացել էր ինչ որ ձեւ աշխատանք գտնել ֆիլհարմոնիկ նվագախմբում։ Ես էլ այն երջանիկներից մեկն էի, որ այդ կոչմանը եւ հնարավորություն ունեի։ Եվ հաղորդումը սկսեմ այն հարցից, թե Խաչիկի ջան, ոնց եղավ քո տեղափոխումը, որտեղ մենք դրանից հետո կարծես չենք հանդիպել, միայն առիթ ենք ունեցել այսպես համացանցում շփվել։ Պատմես քո պատմությունը։ Վարդան ջան, ես 93-ին գնացի, բայց դու ճիշտ ես, ես ավարտեցի կուրսը։ Ես ավարտեցի էքստերնով, հա, հիշում ես, ես մի տարի շուտ ավարտեցի, չգիտեմ ինչա, միշտ ուզում էի ավելի արագ մտնեմ դեպի, չգիտեմ, մեծերի կյանքը, եւ ես դպրոցն էի դպրոցում էքստերնով ավարտեի, թույլ չտվեցին, բայց կոնսը ավարտեցի։ Ես գնացել եմ դիպլոմային քննությանս մյուս օրը, այսինքն նվագել եմ ու գնացել եմ։ Իդեպ ասեմ, որ ես շատ լավ հիշում եմ, որ ես այն մարդկանցից էի, որոնք չէին ուզում գնային։ Այսինքն ես գնացել եմ այն պահին, որ հասկացել եմ, որ արդեն դա ստիպված որոշում է, որովհետև հարցեր կանգնած ընտանիքի գոյատևելու մասին։ Իհարկե մարդիկ կան, որոնք սիրում են պատմել, որ գնացին, որովհետև ցանկություն ունեին սովորել, ինչ-որ բացարձակապես հայերեն, չգիտեմ դա հայերեն բառը թե չէ, դա կոչվում է փոփան։ Ես գնացել եմ փոփան, ընդամենը փող աշխատելու, ուրիշ ոչ մի պատճառ չկար, այն ինչ որ հետագայում ստացվեց, դա արդեն արդյունքների, ցանկությունների, չգիտեմ, ուսմանը, որը ի վերջո ես ընդեղ էլ սովորեցի, մի անգամ էլ ընդեղ կորս ավարտեցի, այսինքն ստեղ, բայց գնալու ոչ մի ցանկություն չկար, իրականում կար անհրաժեշտություն, բայց ոչ մի ցանկություն։ Ես շատ էի սիրում իմ քաղաքը, շատ կապված էի ու ոչ մի չի փոխվել, ես հիմա էլ շատ սիրում քաղաքս։ Իդեպ ես քեզ ասեմ, որ ես պայքարեցի 27 տարի արդեն, որ ընտանիքս մնա Երևանում, ունենալով բոլոր հնարավորությունները իրան ստեղ բերել։ Ես չէի ուզում, որովհետև ես շատ շուտ հասկացա, որ մարդը պիտի իր հողի վրա ապրի, իր լեզվով խոսա, չգիտեմ, իր հարևանին տեսնի, իր բակը իջնի, իր փողը, եւ այլն, եւ այլն, այդ ամեն ինչը իրանը պիտի լինի։ Ու շատ զարմանալի բան եմ նկատում, ես շատ հաճախ եմ գնում Երևան ու տեսնում եմ, որ բնականաբար դու կյանքը չես կարող համեմատել կենցաղային, այսինքն կենցաղը չես կարող համեմատել Եվրոպայի ու Հայաստանի, բայց արի ուտես, որ մարդիկ ավելի երջանիկ են ու ավելի ուժեղ, այդ բոլոր հոգսերով,
էլեմենտար հա ընտանիքներ կան, որոնք ուտելու խնդիր ունեն, սնունդի խնդիր ունեն, չգիտեմ, այդտեղ կոմունալ եւ այլն, ընդհանրապես փողի խնդիր կա, բայց այդ ամեն ինչի հետ հանդերձ մարդիկ մի քիչ ավելի նորմալ են, ավելի զարմանալիորեն են, ավելի երջանկ են։ Դա երևի հողն է ուշտալի, ջուրն է ուշտալի, միջավայրը։ Ես կարծում եմ մեր դիտողի համար կասես կոնկրետ դու ուշ տեղափոխեցիր ոչ քաղաք, որովհետեւ մենք այսպես մենք իրար գիտենք, բայց մեր հեռուստադիտողը չի։ Քանի որ ես Երևանից դեռ Երևանում ապրելուց արդեն մասնակցում էի Ավստրիայում փառատոններին, ինձ ներկայացրեցին Ավստրիայից Չեխիա։ Այսինքն ես առաջի 3 տարին անցկացրել եմ Չեխիայում, այնտեղ ստորագրեցի Ավստրիայում լինելով ստորագրեցի կոնտրակտ Չեխիա գնալու համար, եկա Չեխիա։ Իսկ հետո նույն Ավստրիայում ծանոթացա Իգոր Օյստրախի հետ, ու ինքը ինձ առաջարկեց, ասեց ես Բրյուսելի կոնսերվատորիայում դասարան եմ ստանում, ռեկավարելու եմ դասարան, կուզենայի, որ դու մոտը սովորեիր, եթե քեզ հետաքրքիր էին շատ հետաքրքիր, ու պես թե ապոխվեցի Բրյուսել, ու տենց բնականաբար ոչ սովորել։ Հա, դա էլ էր հսկայական շանսի հետ։ Ինչ կասես Խաչիկ, եթե թեորիապես այլ վիճակ լիներ, դու կարողանայիր տնտեսապես կազմակերպել քո կյանքը Հայաստանում այդ 90-ական թվականներին եւ չտեղափոխվեիր, ասենք, Եվրոպա, դու մասնագիտական աճ ունենալու ինչ-որ հնարավորություններ տեսնում ես կամ հիմա տեսնում ես կամ պատկերացնում ես, որ դու ասենք կլիներ այն Խաչիկը, ոնց որ դու այսօր ես։ Այն Խաչիկը, որը ես այսօր եմ, հաստատ չէ լինի, որովհետև այն ինչ որ ես այսօր եմ, դա սենց ասեմ, տեսածիսս էլ եմ բխում, հա, այն ինչ որ ես տեսել եմ, բայց այն ինչ որ ես կկայանայի ու բոլորս կկայանայի, դա հաստատ, այսինքն մենք գնայինք մեր մեծերի ճանապարհով, ես այսպես եմ համարում, երբ որ այսօր ասում են, որ մենք կոնսերվատորիայի մակարդակը իջել է համեմատ մեր ուսուցիչների համեմատ, հա, ու դա իրականում այդպես է, բայց սերունդների բանկը, սերունդները ոչ որ ինչ որ մի բա այդ գիծը կտրվեց, այդ թելը, այսինքն եթե մենք հիմա լինեինք, ապրեինք Երևանում, բնականաբար մենք համարա բոլորս Երևանի կոնսերվատորիայի պրոֆեսոր կլինեինք, ոնց որ մեր հաջողակ տաղանդավոր մեծերը, հա, մեր դասատուները, իսկ այդտեղ փոս առաջացավ, հասկանում եք, մենք դիմացինք ու այդ մեր սերունդը փաստորեն այնտեղ ոչ թե չկա, կա, բայց շատ քիչ։ Ես ուղղակի ձեզ դասանի օրինակով կարող եմ ասել, Երջանկա հիշատակ Մոկասյանի դասարանի բոլորը դուրս էին գալիս արդեն պատրաստի երաժիշտներ, բոլորը, բայց ինչքանով ես գիտեմ, իր դասանից ոչ մեկ, ոչ դու, ոչ Դավիթը, ոչ մեկ, ասեն ականավորներից, որ կարող են Մոկացյանի դպրոցը շարունակել, ոնց որ թե չկա կոնսերվատորիա, ես գոնե իմ իմացածով, թե կա, բոլորը գնացին Վարդան, բոլորը, ասեմ, բոլորը իրականում, հիմա եթե Վիլի Մոկացյանի դասարանը բան, բոլորը գնացել են։ Ես ուզում եի գոնե մի փոքր բան լինան, որ կարող ես եմ չափազանցում իմ գնահատականների մեջ եւ գնացին ոչ բոլորը։ Չէ, գնացին պարզ է, ինչի գնացին, որտեղ անճար վիճակ է, գնացին այն բոլորը, ովքեր կարային գնային, խոսքը մենակ երաժիշտների մասին չի, հա, մարդիկ գնում էին, մեծամասնություն ոչ երաժիշտները գնում էին կամ Ռուսաստան կամ Ամերիկա, երաժիշտները մեծամասնությամբ գնում էին Եվրոպա, ամեն մեկ ով որ մինիմալ հնարավորություն ուներ, այդ հնարավորությունը ասելն էլ, մենք ունենք բոլորս հավասար հնարավորություններ դուրս գալու, այսինքն 0, ասելով ունենք հնարավորություն, այսինքն 0, ես դուրս եմ եկել, ունենա, ես ունեի գումար, որը փառատոններից ստացել էի, ես այդ գումարը թողել էի Երևանում, հիշում ես երևի մի հատ տիկին կար կարանունով, որը տենց ինչ որ տոկոսներով փող էր վերցնում, չգիտեմ, 15%-ով տալիս էր, տենց ես գիտեի ընտանիքը շատ նորմալ ապրում է, բնականաբար այդ փողերը ջրվեցին, MMM-ի համակարգն էր Ռուսաստանի,
Ես գնացի 150 դոլար գրպանից, որից առաջի օրը, չգիտեմ, լվացքի փոշի, եթե ինչ-որ տնտեղ հարթուկ եւ այլն, ու դա բոլորս գնացել ենք նույն պայմաններում, բայց գնացողները բոլորը դուխով էին, իսկական դուխով, այս կեպկավորված դուխով չէ, իսկական դուխով, ու ամբողջ մեր արտագաղթի պատմությունը ու ճանապարհը, հա, դա օրեցօր ապացուցում է, որովհետև դու իսկականից շատ դուխով պետք լինես, որ այս ամեն ինչի միջով անցնես. Կենցաղը մի կողմ թողած, կենցաղային պրոբլեմ համարը ոչ մեկ չունի, բայց ուրիշ լիքը հարցեր կա. Ուղղակի ասում, զարմանալի է, որ մարդիկ այդ ամեն ինչը մոռանում են, ջահելների մասին խոսքը չի, այստեղ խոսքը արդեն մի քիչ հասունների մասին է, ովքեր այդ տարիները տեսել են, հասկանում եք։ Վկա են եղել ունեն։ Իհարկե, ջահելներին ես կարող եմ հասկանալ, որտեղ մենք էլ հիշում ես, 17 տարեկան ենք, հա, գնում ենք, ես ոչ գործադուլ բառը գիտեի, ոչ հացադուլ, թե ինչա, էշեշ գնում ենք, հա, հայերեն, գոռում ենք գործադուլ հացադուլ ու լևոն լևոն, ով էր լևոնը ես չգիտեի, իսկականից, այդ հետո կամաց կամաց սկսեցինք իմանալ, բայց այտենց ինչի չէ, տղեկով հավաքում ենք, դա մեր համար ինչ-որ առիթեր միասին լինել, ինչ-որ մի բանի մասնակցել, մեզ ուներ, մենք պատմություն ենք անում։ Ես հիշում եմ կոնսերվատորիայի աստիճանների նստացույցեր ամիսներով։ Ես վերջերս Երևանում ֆոտոներ եմ գտել։ Չգիտեմ ոնց, բայց չգիտեմ ով ա նկարել, բայց այդ ֆոտոները կան։ Եվ լիքը դեմքեր, որոնց մենք վաղուց չենք տեսել, վաղուց տեղեկություններ չունենք։ Լիքը դեմքեր, որոնց հիմա ամբողջ Հայաստանը գիտի, նույն ֆորշը, հա, մեր երկերը, ուսանողական տարիներից, դպրոցական տարիներից, կամ երկիջ Արսենը, սիրիացի, եւ այն լիքը։ Ես այդ տարիների մասին մտածելով առավոտյան միջև մեր զրույցը, ու հիշեցի հիմա այդ հիշողները փոքր, հա, կարճ, դա ասենց ասեմ, այն բանակը, որ գոնե հիշում է տարիները, մի ձևակերպում ունեն բոլորը, որ կոչելով դրանց մութ ու ցուրտ տարիներ, ես մտածեցի, որ այդ մութ ու ցուրտ տարիներ չեն ընդամենը դրանք, դրանք սոսկալի տարիներ էին, որովհետև մեզանից տարան մեր գենոֆոնդը, դա ոչ միայն տնտեսության փոշիացման տարիներ էին, դա ոչ միայն այն փխրուն պետականություն ձեռք բերելու հնարավորություն, անկախություն ունենալու փոշիացման տարիներին, ամենամեծ հարվածը որ ստացավ մեր երկիրը, կարծում եմ, մի գենոֆոնդ էր, որ մենք կորցրեցինք հենց այդ արտագաղթման, արտագաղթի պատճառով, գումարած այն ստատիստիկան, որ ես վերջերս կարդացի, միայն 1992 թվականին 166 սպանություն ա եղել չբացահայտված քաղաքական եւ տնտեսական հողի վրա։ Այսինքն դու պատկերացնում ես մի կողմից այդ պարտադրված արտագաղթը, որի շնորհիվ Խաչիկյան, դու եւ մեր ամբողջ ընկերները հայտնվեցին ու զրկվեցինք այդ կոասած շարունակականությունը ապահովելու եւ գիտական եւ մշակութային կյանքում, կոտորած էր դա իսկական, եւ կորցրեցինք մեր այն լավագույնը, գենոֆոնդը, ես հիշում եմ 95 թվականներին էր կարծեմ, երբ որ արդեն ոնց որ Լորիս Ճկնավորյանն էլ էր կուշտ այս չակերտավոր, հա, որտեւ ինքը մեր բոլորը սկզբից քեզ նման Լևոն Գորասող էինք, եւ հիշում եմ ընտրությունների անկախության հանակվեի առաջի գիշերը մենք ֆիլհարմոնիկով միջև առավոտվա 3-ը մենք համերգ էինք անում, որ այո, քարոզ արշավ էինք անում, հանակվեի անկախության արի, եւ այդ մարդը, որ արդեն տարիներ անցած մի չդիմացավ, մի հոդված գրեց, որ այդ գնացողներին մի նայեք ճամպրուկով ինչ են տանում, որովհետև գնացողներին ստուգում էին, որ ոսկի չտանեն հետները, այսինքն այն աստիճան վատ էր, որ մարդը գումար չուներ, բայց եղածը պետք է տանել վաճառել, որ ապրեր, եւ նույնիսկ դա չէր թույլատրվում, այսինքն մարդը իր անձնական ուտեստվածքը, ոսկեղենը չէր կարող տանել, եւ Լորիս Ճկնավորյանը ասես մի հոդված ուներ, որ գոռում էր մի նայեք ճամպրուկներին ինչ են տանում, ամենակարևորն ա գնում, մարդն ա գնում, եւ դրանից հետո կարճ ժամանակ, մի քանի ամիս տևեց, ինքը հրաժեշտ տվեց պաշտոնին, հանեցին իրը ուղղակի, չնայած 6 ամիս հետո նվագախմբի մի խոսքով վերականգնվեց, բայց էլի
հրաժեշտ տվեց մի խոսքով գնալու ժամանակներ երևի։ Ինչ որ է, ասում եմ, մարդիկ այդ ամեն ինչը միջով անցան, նույնիսկ այն մարդիկ, որոնք ատամներով պաշտպանում էին այն սկզբի ժամանակ, հասկանում են, որ սա գենոֆոնդի կոտորած ու թերևս այսօրվա դիսկուրսի մեջ, որ մենք գենոֆոնդի կոտորած ենք ունեցել 90-ականներին, չկա այդ դիսկուրսը, ոչ միայն չկա, որ մենք հզոր, կո ասած, տնտեսությունից, գիտական պոտենցիալից ոչինչ չմնաց, այլ մարդը այն արժեքը, գերագույն արժեքը, կիրթ մարդը, դասիրակություն ստացած մարդը, կրթություն ստացած մարդը, սերնդե սերուն այդ ամեն ինչը փոխանցված մարդը, չկար այլևս։ Ես հիշում եմ իմ կերներից մեկը, կներես, ես էլ ասեմ ու վերջ, Մերգելյանում էր ապրում, բոլորս գիտենք, որ շենքերը ժամանակում գիտնականների հիմնականում ապրում։ Հաջորդ օրը մենք որ հանդիպեցինք, ինքը համարյա լասելով պատմել, որ ամբողջ գիշեր չեն քնել, ասում դա չես քնել, խես ներվել։ Ասում եմ, չեմ քնել, ես չգիտե վերևում, վերևի հարևանը, ինչ-որ մուրճով գործ էր անում, մտածում ենք երևի ռեմոնտ անում, վերանորոգման աշխատանքներ անում, ինչը։ Բանը, կահույքնա բանը, որ վառեն, հա, երևի։ Եվ այս պալագային վառելու համար չէ, երևի կհիշես, այս պրակտիկա կար, որ թաղումները գիշերով էին անում, որովհետև մարդիկ փող չունեին թաղում կազմակերպելու, իսկ իրենց գիտնական հարևանը մահացել էր ցրտից, սոված, որովհետև Մերգելյանն էլ չէր աշխատում, եւ իրեն թաղելու համար իրենց տան կահույքն էին առանձնացնում, որ մեջը դնեին, ինչ որ դագաղ սարքեն, եւ այդ մարդուն տենց գիշերով տաղել։ Մենք այս շրջանն ենք ապրել, եւ ցավոք սրտի այսօրվա դիսկուրսից դա դուրս է, ինչ եմ ասում դիսկուրսից դուրս է, որովհետեւ այդ մարդիկ, որոնք ապահովեցին այդ իջակերներով, դեռ պատասխան չեն տվել։ Դեռ պատասխան չեն տվել, բայց ես այդ բոլորին խոսք եմ տալ, իրենք պատասխան են տալու։ Ես ընդամենը հիշեցրեցի, որ սա եղել է, սա գոնե ես ու իմ ընկերները չենք մոռացել, ու մենք դեռ կանք, եւ մենք դեռ իրենց պատասխանատվության ենք ենթարկելու մեր հնարավորությունների սահմաններում։ Հա, ես բացի ամեն ինչից շատ անձնական եմ դա ընկալում, որովհետեւ պես հիշում ես, մենք ջահել ենք, մեր նույնիսկ ուրախ պահեր կային, մենք ինչ-որ գիշերները հավաքվում էինք իրար հետ, նույնիսկ ես երեք Գարիկի հետ էի խոսում, Թերզյան, հաճույքով։ Միասին Գարիկի հետ, որտեղ մոտիկ էինք ապրում, գիշերները գնալ էդ հացի հերթական, մենք այդքան չէինք մեղում, դե ջահել ենք շատ, հասկանում ես, դա ինչ-որ բան։ Բայց ես երբեք, չեմ ների, մեր ոնց վարվեցին մեր մեծերի հետ, ես չեմ ների, որ իմ պապս մահացավ 93 թվականին, պապս, որին ամբողջ քաղաքը գիտեր, Երևան քաղաքի ամենահարգված մարդկանցից մեկն էր, որը Լենինգրադի բլոկադան առաջօրվանից մինչև վերջինը անցել է, որ մյուս սերունդները լավ ապրեն, ու ինքը արժանի չէր, որ այդ պայմաններում 93 թվականին, առանց Լուիս Արոն և այլն, այդ ամեն ինչը չնշեմ, որը տենց իր կյանքը ավարտեր, մի մարդ, որի իր կյանքն էր վտանգել, հա, պատերազմի ժամանակ։ Իրականապես երկու մարդ կա, որը ես, գիտես, իմ մոտ հետաքրքիր է, ես իմ մասին ասում եմ, որ ես շատ դժվար հասյակ ունեմ, չգիտեմ, շատ իմ ասացին եմ եւ այլն, բայց ինձ չի թվում, որ ես թշնամիներ ունեմ, ես ունեմ, ասենք, երևի որ ոնց որ բոլորը չուզող, չգիտեմ, ընդք նախանձող մարդ կա, որ ինձ չի սիրում, մարդ կա, որին ես չեմ սիրում, բնականաբար, բայց այնպես ասել թշնամի, երևի որ չունեմ, որ ուզենամ չեմ գտնի, բայց երկու մարդ կա, որոնց ես համարում եմ անձնական թշնամի, դա Գորբաչովն ու Լևոնը, Տեր-Պետրոսյանը, ես այդ երկու մարդուն համարում եմ անձնական թշնամի, որովհետև այդ երկու մարդը ինձանից երկու անգամ խլեցին հայրենիք, ես սովետական միությունը համարում էի հայրենիք, ու ես չեմ սիրում, երբ մենք բոլորս գիտենք, իսկ մեր ծնողները ու պապերը շատ ավելի լավ գիտեին թերությունները, հա, սովետական միության։ Բայց մնաց այս բանկը, լինելով դուրսը, հա, այսքան տարի, տեսնելով ու ճանաչելով այդքան հայերին, հա, դուրսը, հաջողակ շատ հայերին, հայտնի հայերին, ես միևնույնը հասկանում եմ, որ ամենալավ հայ ազգի պրոդուկտը, որ եղել է, դա սովետական հայրը, որ աճեց ու զարգացավ թե գիտությունը,
թե արվեստը, թե ամեն ինչը։ Մենք ավելի լավ օրինակը ցավոք չենք ունեցել, մենք չենք ունեցել իսկական անկախ Հայաստանի լավ օրինակը, դրա համար մի բանը, որ մենք ունենք չափելու, դա սովետական հայինը, որին գոնե հնարավորություն է տված սովորելու, օգտվելու են գիտության են ամեն մեծ հնարավորությունից, որոնք բացում է սովետական միությունը իր համար։ Գոնե մենք դա տեսել ենք։ Միմորացի անվճար սովորելու, ու այն էլ անվճար սովորելու, այն ժամանակ այն թվերին դա փաստա, որ դա աշխարհի լավագույն կրթությունն էր։ Յուրաքանչյուր ոլորտում։ Յուրաքանչյուր ոլորտում։ Ու ես հիշում եմ, որ ես ինչ 20 տարեկան էի, հա, որ սովետը փլվեց, բայց ես շատ ծանր էի տանում։ Ես գիտեի, որ իմ ծնողներն էլ են գնում ուտելիքի հերթ կանգնում, ու դա ոչ մեկի դուրը չէր գալի, ես էլ չէի կարողանում հասկանալ, իսկ ինչի սահմանները փակեն, եթե հաստատ գիտեի, որ իմ ծնողները չեն գնա ու մնան, որովհետև իրանք շատ են սիրում իրանց տունը, հա, իրանք ուզում են ընդամենը գնան աշխարհ, ես դա ամեն ինչը գիտեի, բայց մի սովետը լիքը թերություն ունեն, բայց շատ իրականում համեմատ պոստ սովետական տարիների ինքը շատ անհոգ կյանք էր, ու ես գիտես ինչ եմ հիշում, նաև էլի այդ մարդկանց երջանկությունը, իրականում մարդիկ երջանիկ էին, հա տանելի խոսում, հասկանում, մարդիկ միշտ կգտնեն ինչ-որ թեմա, որից կդժգոհեն, ամեն տեղ, դու հիմա Նյու Յորքում ես, հա, կարելի էր մտածել, որ զարգացած ամեն, դժգոհողներ չկան լիքը, դժգոհողներ կան միշտ, ու դժգոհելու առիթ էլ կա միշտ, ոչ թե դա մարդուց է, որովհետև մարդիկը տենց է, միշտ էլ առիթ կա ամեն տեղ, բայց սովետը ուներ ինչ-որ շատ ֆունդամենտալ կարևոր բան, մենք մեզ ապահով ենք ստին։ Այո, զգացումը կար։ Խաչիկ ջան, իսկ մեր իմացած առնվազն երկու օրինակ ես ու դու շատ պատ գիտենք, մեկ Նարեկ Ախնազարյան, որ քեզ ազգացական է նույնիսկ, և Սերգեյ Խաչատուրյան։ Մենք երկուսի անցած ճանապարհներ շատ լավ գիտենք, Սերգեյ Խաչատուրյան ընտանիքով էլի նույն ձև այդ տարիները ոնց որ դու տեղափոխվեցին Գերմանիա, իսկ Նարեկ Ախնազարյան ինքը փոքր, ես դեռ երբ Նարեկի պապայի մոտ սովորում էի, Սուրեն Ախնազարյանի մոտ, ես մինչալուց ասպիրանտուրան Սուրեն Ախնազարյանի դասարանում եմ ավարտել, կոնտրաբասու ջութակահարի մոտ, սա էլ եզակի դեպքը, ես իմացա, որ մեր կինը Գայանեն երեխայի հետ ուզում տեղափոխվի Մոսկվա, ես այն ժամանակ չհասկացա ոնց հնարավոր ու ինչի համար, դե շատ չենք մտածում, բայց այդպես եղավ, ահագին ժամանակ ընտանիքը կիսատ առանձին ապրեց, հա, մինչև Նարեկը կսովորում էր Մոսկվայ, մինչև Ախնազարյան Սուրենը նույնպես տեղափոխվեց, հիմա էլ Մոսկվայի կոնսերվատորիային պրոֆեսոր չէ։ Ինձ կարող ես ասել, եթե Նարեկն ու Սերգեյը չտեղափոխվեին, մենք այսօր կիմանայինք Նարեկի ու Սերգեյի մասին, որպես այդ աստիճան շողշողացող աստղ այս մեր երաշտական ասպորեզում, կլիներ դա, թե չէր լինի։ Գիտես, դժվար հարց է, որովհետև երևի կլիներ, սենց ասեմ, երևի, չնայած բնականաբար իրանք դուրս գալուց ուղղակի ուրիշ դպրոց են անցել, հարցնանում չէ, մենք արտակարգ դպրոց ունենք, բայց գոյություն ունի ուրիշ դպրոցել, որը գուց է և ինչ-որ տեղ դոմինանտ այսօր, հա, թե գուց են ինչ-որ վերաբերվումա եվրոպական երաշտությանը, ես շատ լավ հիշում եմ, մենք բոլորս այդ բանով անցել ենք, հա, ու երբ որ գալիս էինք նվագում էին, չգիտեմ, Բախ, Մոցարտ, Բեթհովեն, հա, մեզ ասում են, հա, դու նվագել գիտես, բայց այդ ոչ Մոցարտը, ոչ Բեթհովենը, ոչ էլ Բախը, այսինքն այդ, բայց գիտես ինչ կա, մի քիչ այսօր իրանք են սերունդ են, որ արդեն հնարավորություններ, այդքան էլ ճիշտ ներողություն, հնարավորություններ ինտերնետից օգտվել, այսինքն մեր ժամանակ չկար, մենք չենք կարող մտնել YouTube, այսօր դու կարաս պարկես
քո դիվանին ու նայես ում ուզում ես ու անդվարում ոչ թե ուղակի հաճույք ստանաս, այլ սովորես լիքը բան ինտերնետով, բայց ինչի այս տուն, որ իրանք նույնիսկ եթե մնային Հայաստանում իրանք կդառնային, որտեվ խոսքը գնում է երկու երաժիշտի մասին, որոնք իսկապես հանճար են, իսկապես խոսք չկա, եթե իրանք լինեն ուղակի տաղանդավոր երաժիշտներ, որոնք շատ են, հա, ես կդժվարանայի պատասխանել, բայց իրանք իրականում հանճար են, իսկ հանճար են, ստվում է ամենտեղ իր ճանապարհը կգտնի ու կճանաչեին իրանց, թե չէին ճանաչի, այդ արդեն երրորդ հարց, հնարավոր է եւ չճանաչեին։ Այ հենց սա է խնդիրը, օրինակ մենք ուրիշ հանճարել ունեինք իդեմս մեր Ժանտեր Մերկելյանի, որը քանի դեռ սովետական միությունում էր, ինքը ոչ մի ձև այդ փառքը չունեցավ եւ այդ ճանաչումը չունեցավ, եւ այդ փառքին ի վերջո այդքան էլ չհասար, երբ որ ինքը արդեն Ֆրանսիայում էր, երևի ուժեր տեղափոխվել կամ ինչ-որ, մենք էլի ունեինք, որ նույն ճակատագրին չարժանացան, եւ գուցե հիմա էլ ունենք Հայաստանում, համենայնպես Հայաստանում մնացած երաժիշտներից ոչ ոք չկրկնեց ոչ Սերգեյ Խաչատուրյանի ճանապարհը, ոչ էլ Նարեկին, այ երկիշների մոտ, քանի որ ավելի շատ է ներսու դուրսը, երկիշների մոտ մենք ունենք երկիշներ, որոնք ապրում են Հայաստանում եւ բավականին հաջող կարիերա ունեն եւ պահանջված են նաեւ դուրսում, ես այդ օրինակները գունե գիտեմ, մեր տղաներ աղջիկները մինչեւ հիմա ասենք Հայաստանում են, շատ չեն, բայց դա ոնց որ երկիշների մոտ կա, բայց ինստրումենտալիստների մոտ, գործիք նվագողների մոտ, դաշնակարների մոտ դա չունենք, մեր բոլոր լավ դաշնակարը Սերգեյից սկսած, անում են Բաբայան, այո, ես դա ինձ թույլ տալի ենթադրել, որ ամեն դեպքում ցավով եմ ասում, որ առայժմ այդ տաղանդի թեկուզ հանճարի համար երկիրը դեռ չի տալիս այդ պոտենցիալը, կարող է, որովհետև մենք Հայաստանում ապրող դաշնակարների հիմա ունենք Սվետլանա Նավասարդյան, որը որի կալիբրի մասին մենք չի որ պիտի խոսենք, հաստենք, այո, բայց Սվետլանա Նավասարդյանը ցավոք, կրկին ցավոք միջազգային պտենց ճանաչում չունի, մենք ունենք նաև Արմեն Բաբախանյան նույն օրինակով, նաև նաև այդ խոսքը գնում էր, եթե ամփոփեմ, եթե խոսքը գնում էր իրանք կդառնային այն երաժիշտները, որոնք իրանք դառել են, անկախ նրանից իրանք ճանաչում ունենային թե չէ, ինստվումա իրանք դառնային զուտ նրա պատճառով, որովհետև իրանք բնության հաշվին, այո, բնության հաշվին։ Ղաչիկյան, հիմա երկու հարց ունեմ քեզ, շատ կարևոր, միշտ հետաքրքիր է եղել ինձ, քո Facebook-յան էջին ընդհանրապես քո ակտիվության միշտ երկու մարդ շատ կարևոր, միշտ տեսնում եմ քո կողքին, մեկը Մոնիկա Բելուչի, մեկը Կուստուրիցան, ինձ կասես եւ ոչ միայն ինձ, ի՞նչ կապ ունես դու իրենց հետ։ Կուստուրիցան շատ մոտիկ ընկեր է, իրական, ոչ թե հայավարի մոտիկ ընկեր է սա, այ իրականում շատ մոտիկ ընկեր է սա, ընդ որում ես քեզ մի բան ասեմ, որ բոլոր իր հարցազրույցներում, երբ որ խոսքը գնում է ընկերության մասին կամ կոնկրետ իմ մասին, ինքը միշտ, նաև Երևանում էլ է ասել, որ Խաչիկ Ալմազյան դա միակ մարդն է, որի հետ ես ընկերացել եմ առաջորդ մի անգամ, ու դա ճիշտ է, որովհետև ես բոլոր իր շրջապատը գիտեմ, ամբողջ շրջապատը գիտեմ, ես էլ չգիտեմ մարդ, որի հետ ինքը մի անգամից մոտիկացել է, մեր մոտ այդ մոտիկությունը ստացվեց ու դատարկվում է արդեն շատ երկար, ինչպես ինչ առիթով էր, ինչ առիթով դուք իրենք հանդիպեցիք, իմ ես խումբը ստեղծելուց հետո հնարավորություն եղավ իր հետ հանդիպում ունենալ, սենց ասեմ, ես ստեղ էի Բելգիայում, խումբը սարել եմ Սերբիայում, այդ պահին ստեղ էի, ես ունեի մի համերգ ընդամենը, այսինքն պրեմիերա սարել եմ ու եկել եմ վերադարձել եմ ստեղ, ու երբ որ այդ հնարավորությունն եղավ, ես ասացի ես անպայման կգամ, անպայման կգամ, կգնամ, կտեսնեմ, ընդ որում ես ստեղ ունեցել եմ բանավեճ իմ մոտիկ ընկերների հետ, բիզնեսմենների, որոնք
ինձ շատ շատ են օգնել խորհուրդներով, երբ որ սկսում էի պրոյեկտը, որովհետև բնականաբար լիքը բան կար, որից ես չէի հասկանում, չգիտեի, փորձը չունեի եւ այլն, իրանք ինձ օգնում էին այդ ամեն ինչը հասկանալ, ինչա նշանակում բիզնես պլան, ինչա նշանակում ճիշտ պրեզ եւ այլն, ամեն ինչ անել։ Բայց երբ որ ես իրանց ասացի, ես գնում եմ կուստուրիցայի հետ հանդիպում եմ, մեկը ընկերներիցս ինքը պարզապես զայրացավ, ինքը Գառնիե ընտանիքի ներկայացուցիչն է, աշխարհի ամենամեծ բիզնեսմենների, հա, բանը, ու ասաց այդ բիզնես օրենքներից դուրս է, ասում է դու ով ես, ասում է մարդիկ, ասում է շատ ավելի քեզանից կարևոր, կուստուրիցայի նման մարդու հետ 3 տարով են հանդիպում սպասում ու ասելու բան ունեն, ասում է դու գալու ես ինչ ասես, որ մի հատ համերգ ես տվել փոխմբով, DVD չունես, ինչ ասում ես ունեմ զայնանգը, DVD իրականում դեռ չկա, այսինքն ես բերել եմ, երբ որ կուստուրիցային բերել եմ դիսկը, ես ձեռով վրել ֆլոմաստերով գրած այրել այդ դիսկը իրան տվել եմ, բայց ասացի ու այդտեղ վիճել ենք, ես ասացի հնարավորություն տրվել է, ես կգամ, կգնամ, 5 րոպե պիտի տևեր հանդիպումը, տևեց մոտավորապես 7 ժամ, ամբողջ գիշեր ստել ենք յուրաքանչյուր թեմաներից խոսելու, բանից պարզվեց, որ ինքն էլ է կրակում, ես շատ լավ կրակել գիտեմ ու շատ սիրում եմ, առավոտյան ժամը 7-ին գնացել, սա ամբողջ գիշեր նստելուց հետո գնացել ենք Սարև միասին կրակել եւ այլն, մի խոսքով այդ երկար պատմությունը, որ մի քիչ բանանեմ, կոմպակտացնեմ, շատ մոտիկացեմ, իսկ Մոնիկա Բելուչին արդեն երբ որ Կուստուրիցան վերջի ֆիլմներ նկարում, On the Milky Road, ինձ կանչեց, որ soundtrack-ն է ձայնագրել, այդ իմ համար մեծ-մեծ պատիվ էր, ու ես գիտես շատ հպարտ եմ, որովհետև իրան շատ լավ հիվանալով լինելով շատ մոտիկ հետը, ես գիտեմ, որ իրա մոտ ընկերական պահերը չեն անցնում, երբ որ խոսքը գնում է ֆիլմի մասին, այսինքն մեծ քանակությամբ իրա շատ մոտիկ ընկերներ, դերասաններ երբեք իրա ֆիլմերում չեն նկարվել, երբեք, նույնիսկ էպիզոդային դերերում եւ այլն, այն փաստը, որ ինքը ինձ տվեց soundtrack-երի ձայնագրումը, խոսում է նրա մասին, որ ինքը իրականում շատ գնահատում է իմ խումբը, մեկ էլ շատ մեծ պատվով արեցինք այդ գործը, ես իրականում հպարտանում եմ այդ աշխատանքով, ո պրոցեսում ես գնում էի նայում էի նկարահանումները, ինձ հետաքրքիր էր, ես գնում էի նաև, երբ որ Մոնիկան ընտեղ չէր, ինձ իսկական ես չգիտեի երբ սենց շանս կլինի տեսնել Կուստուրիցան ոնց է կինո նկարում ընդհանրապես, ոնց է ֆիլմի պրոցեսը, ուտող ծանոթացել եմ Մոնիկայի հետ, ծանոթացել որն է, ծանոթացրել է Էմիրը, հա, մտանակարը, շատ նորմալ շփում, շատ, ու երևի երբ որ Էմիրը ասում է, որ սա իմ ընկերն է, մի քիչ ուրիշ վերաբերմունք է եւ այլն, ու մի օր ես տանը նստած, տանում եմ զանգ, ասում են, որ որոշել է Էմիրը, զանգեց իրա կաստինգի դիրեկտորը, ասես, որ Էմիրը որոշել է, որ դու նկարվելու ես Մոնիկայի հետ, գիտես մենք այնքան խոխմաներ ենք արել իրար հետ, Էմիրը իրա խմբի տղեկի, ես գիտեմ, որ այդ ժամանակ սյոմկերքը գնում են, ժամանակ առ ժամանակ գնում են, նայում են կողքին, ասում երևի տղեկը պարապ են մնացել, ինչ անենք, զանգենք Խաչկին, ասենք, որ նկարվում է Մոնիկայի, 3 անգամ մի շաբաթվա ընթացքում զանգել են, Վարդան, 3 անգամ ես ծիծաղացել եմ, ուզածից պես, ասել եմ, երբ որ լուրջ բան ունենակ ասելու, զանգեք, նույնիսկ, երբ որ Տոմսս ուղարկեցի ինքնաթիռի, երբ որ մեքենան եկավ դիմավորեց օդանավար կայանում, երբ որ եկա հասա, որտեղ իմ խասիացը հենց է, որ լավ խոխմայի համար դե մի հատ Տոմս Սամալոտի երևի կարելի առնել, չէ, միչև որ նկարահանումը ինքը չսկսեց, ես չէի հատը, իհարկե այդ շատ հաճելի պահ է իմ կյանքում, ցավոք ես դերասան չեմ, որովհետև այդ շանս իհարկե բոլորն էին ասում, ասում է գիտես, կաստինգի դիրեկտորը ինձ ցույց տվեց մեյլեր, ասում է ես գիտեմ, որ դու բերան փակ ես, ու քեզ կարելի է վստահել, ասում է հաստատ դու չես խոսաստեղ ընդեղ, հիմա էլ չեմ խոսա, ես տեսել եմ անունները այն դերասանների,
որոնց բոլորս գիտեն, հա համաշխարհային առումը, որոնք մելերին ուղարկումը խնդրում էին մի վարկյան close-up, close-up-ը ֆիլմում գիտես են, որ պրոբնի պլան ցույց են տալիս, յուրաքանչյուր էպիզոդ, ինքը ասում է, դու այդ ամեն ինչը ստացար, այն էլ Ուստուրիցայի ֆիլմում, այն էլ Մոնիկայի հետ առանձին սցենաներում, թեկուս էպիզոդային, ասում է, բայց դու դերասան չես, որ ասում է, չես ուզում, ասում է, գիտես ինչ կա, որտեղ ես չեմ գտնում, որ չեմ մտածում, որ ես լավ դերասան եմ, կամ ինձ առաջ թվում էր, որ ես կարողալ եւ լավ դերասան ունեի, հետո ես որ դա տեսա, հասկացա, որ չէ, դա նախ ահավոր մեծ աշխատանք է պիտի սովորես, հենց այնպես չես կարող, շատ դժվար, հետո մենք ասում ենք, մեր մասնագիտությունն է դժվար, շատ ժամանակապահանջում, Վարդան անհամեմատելի է, իրանցը դա դժոխ կա, իսկ ես հաստատ այդ դժոխքի մեջ չեմ ուզում ապրել։ Չէ, բայց եթե դժոխքի մեջ ու պիտի անցնես, որ վերջում ասենք Մոնիկա Բելուչի հետ նկարվես ֆիլմում, ինձ թվում է արժի այդ դժոխքի մեջ ու անցնել, ի՞նչ կարծիք ես։ Դե եթե հաստատ իմանամ, կարող է, հա, բայց չգիտեմ, եթե հաստատ իմանամ, կարող է, բայց ամեն դեպքում առանց այդ այնպես մասնագիտությունը, որ չնայած Ուստուրիցայի ֆիլմերում գիտես, ինքը մեծ քանակությամբ փողոցից մարդիկ է օգտագործում, իր ուժը նրանում է, որ ինքը կարողանում է, բայց այդ նույն մարդիկ, նույնիսկ պրոֆեսիոնալ դերասաններ հետո ըտես չեն խաղում ոնց որ իր ֆիլմերում, դրա համար ես ասում, որ իրականում այդ մասնագիտությունը պահանջում է, որ դու սովորես անպայման։ Այսինքն Ուստուրիցան համաձայն է Շեքսպիրի հետ, դու համաձայն չես Շեքսպիրի հետ, որ ամեն դեպքում ենք բոլորս դերասան ենք կյանքն էլ դեր, եւ այդ Ուստուրիցան կարողանում է մարդու մեջի դերասանին, բնատուր դերասանին օգտագործի, դու կարծում ես հատուկ սովորել է պետք, չնայած սովորել պետք է բոլոր մասնագիտությունները, ես կատակի համար եմ ասում, սովորել է պետք գրջորեն բոլոր մասնագիտությունները, բայց բնություն կա, ոչ են Էդիկ ասաց, կպտես ինքը պայթում, հա, բացում է մեջից, եւ դա էլ դերասանն է։ Ասա, չէ, այն ինչ որ մենք բոլորս ենք դերասան մեր կյանքում, հա, ու ամեն մեկը ունի իր դերը, ավելին ես միշտ ասում եմ, որ ամեն մարդ նույնիսկ իր լեգենդի իրանք ունի, չէ, այն բանը, որ ինքը հնարել է, հավատում է ու մատուցում է, էդ էլ կա, բայց այս մի հատ մոմենտ կա, այդ ամեն ինչը տեղի ունենում կամերայից դուրս, մեկ էլ գալիս է պահ, երբ որ դու կանգնում ես կամերայի դեմ, կամերան ու քեզ ասում են դերասան ես, ու մեկ էլ այդ ամբողջ կյանքի դերասանությունը կորում է, այդ մեծ դերասանները իրանք, հա, եթե դու այդ պահին կորցնում ես քո ուղղակի բնական քո բնույթն ես կորցնում, դու մտածում ես հատուկ ինչու մի բան պետք է անես, դա ֆարզ է, ինձ կասես Խաչիկ, շատ հետաքրքրում է, օրինակ քեզ նման մեկը, որ արդեն ունի ինչ որ կայացած կյանք, կենսագրություն եւ այլն եւ այլն, գործեր, պլաններ մի քանի տարի առաջ արդեն, ինչը կարող է բերի իրան Հայաստան բնշնական բնակության համար, ինչ է քեզ պետք քո պատկերացումների մեջ, պարտադիր չի դու դա համարես ռեալ կամ ոչ ռեալ, ինչ է պակասում օրինակ այսօր Հայաստանին, որ դու քո կյանքը նույն ռիթմով դու քո կոմֆորտի մեջ շարունակես Հայաստան։ Ուղղակի ես քեզ ասեմ, որ մի փորձ ես արդեն արել եմ ընդ որում նախանցալ տարի, ու ոլորտում, որը ընդհանրապես մեր մասնագիտության հետ կապված չի, քանի որ կրկին Ուստուրիցայի հետ ընկերություն անելով գիտես, որ ինքը ունի սեփական գյուղ, հա, գյուղ քաղաք, որ ինքը կառուցել է այդ նորը, ես այնքան եմ վառված այդ գաղափարով, որ ահագին անգամ խոսացել եմ տարբեր մարդկանց հետ, ու խոսքը խոսքից պարզվեց, որ իմ մոտիկ ընկերները ունեն Հայաստանում տարածք, որը այդ բանին համապատասխանում, ու ես ուզում էի այդ բանի մեջ խորը, ես նույնիսկ գնացել եմ Սևան, մի չոր ժամանակ ընտեղ անցել եմ, կացել պրոյեկտ եմ ներկայացրել, ամբողջովին այդ ոնց եմ ես պատկերացնում, ինչ պիտի լինի, ոնց դա պիտի, բնականաբար դա կախված էր բյուջեների հետ, իրանք երևի պատրաստ չէին միանգամից մեծ ներդրում, ինձ առաջարկ արեցին,
սկսել քո բավականին մեծ գումար, որով կարելի է սկսել մասնամ, բայց մասնամբել ոնց կես ասեմ, եթե ես լինեի ավելի պատանի, ես կսկսեի, բայց հիմա ես ուզում եմ միան, որտեղ իմ համար պատկերացումը սենց էր, սկզբնական պիտի լիներ ինձ ոնց ես պատկերացնում, հետո ինքը արդեն կզարգանար, բայց այդ իմ մինիմումը ու իրանց մինիմումը չէր համապատասխանում։ Դրա համար ես այդ մտքից հրաժարվեցի։ Ես կարծում եմ, ես կարայի դա զարգացնեի, ուղղակի ես ուզում էի իմ օրոք վերջնական ռեզուլտատը տեսնեի։ Հասկանում եմ։ Հա, լավ, աչքի օրոք։ Դրա համար այդ բանից, իսկ եթե իմ մասնագիտությունով ինչ պիտի լիներ Հայաստանում, երևի ուրիշ կառավարություն, երևի։ Իսկ ինչն է, որ քեզ չի բավարարում, թե որ ուրիշ կառավարություն ես ուզում։ Չես, երբ որ դու ինչ որ մի բան ասում ես դեմ այսօրվա ղեկավարների կամ իրանց շրջապատի կամ կառավարություն, շատ ապուշ հարց է մեծամասնության մոտ առաջանում, իսկ դու Սերժի կամ Ռոբի, ոչ։ Ընդհանրապես ինձ շատ բան է զարմացնում, որ մարդիկ կան, որ պաշտում են, չէ, ղեկավարին, իսկ թվում է դա այլասերություն է, ոնց կարաս քաղաքական գործ չին սիրես, դու կարաս սիրես ծնողներին, դու կարաս սիրես կնոջը, չգիտեմ ինքը, երեխաներին, բայց քաղաքական գործ չին դու չես կարող, եթե դու սկսում ես իրան սիրել, այդ այլասերություն է պարզապես, քաղաքական գործի չներ համար ղեկավարի երկու, որ քեզ ծառայի, ոչ թե դու իրան ծառայես։ Էդա։ Ես քեզ մի հատ շատ լավ օրինակ բերեմ։ Ես կարամ, ես երթվել չեմ ցիկում, բայց կարամ երթվել։ Ինչով ուզում ես։ Ես Բելգիայի վարչապետի ոչ անունը գիտեմ, ոչ տեսքը։ Ես քեզ երթում, եթե ես վաղ իրան փողոցում պատահական տեսնեմ, ես չեմ իմանա, որ դա երկրի վարչապետն է։ Երկրորդը, ես չգիտեմ, մշակույթի նախարարություն կա Բելգիայում ընդհանրապես, թե չկա։ Ես իսկականից չգիտեմ, ես ձև չեմ բռնում։ Իսկ դες հարցը ինչու՞ է։ Իդեպ ես քեզ ասեմ, որ ես համարում եմ, որ ես լավ քաղաքացի եմ երկրի, Բելգիայի երկրի համար, որովհետև ես մշակույթի համար ահագին բան ունեմ, բայց ես չգիտեմ վարչապետ ո՞վ է։ Ես մենակ մեկին գիտեի, մենակ իր տեսքի պատճառով, որտեղ մի քիչ ինչպես ասեմ, թիթիզ մարդեր ու ամենթեր երևում էր, այտենց ես գիտեի, որ ԱԵՍ այդ պահին վարչապետն է։ Ես մեկը երևի դուրս տղա է, սրան չեն ճանաչում, ես ամենը դեպս չգիտեմ։ Իսկ այտենց չի կարելի, որ ամեն, ես կեզ ասեմ ինչ եմ ես դեմ, երբ որ ուզում են հանեն, այսինքն հայոց լեզուն, հայոց պատմությունը պարտադիր չի, ռուսերենը պետք չի սովորել, հարց չկա, ռուսերեն պետք չի սովորել, խնդիր չկա, բարի եղեք, այն ամբողջ գրականությունը, որ մենք ասացել ենք ռուսերեն, հա, ամբողջ գրականությունը, ոչ թե որովհետև մենք ռուսական կրթություն ունենք, որտեղ ինքը թարգմանված չի եղել հայերեն, ու երբեք չի թարգմանվի, Վարդան, երբեք, հասկանում եմ։ Մասնագիտական գրականության երևի 90% ռուսերեն է, ցավոք։ Եվ եթե դու չես իրապետում, ոնց կկարդաս դա։ Գեղարվեստական է, լավ, թարգմանեցին, Շեքսպիրին թարգմանեցին, դու ռուսական գրականության հետ ինչ ես անելու, հայերեն կարդաս ռուսական գրականությունը, դա է այլասերություն է, եթե դու ունես հնարավորություն, ոսկու պես հնարավորություն, գանձի պես հնարավորություն կարդաս օրիգինալում, հա, դու բռնես կարդա, բայց թարգմանեք, հարց չկա, հանեք։ Երրորդը, երբ որ խոսում են, այսինքն ինչ որ տրամաբանություն կա, չէ՞, եթե խոսում են Ռուսաստանը մեր ստրատեգիկ պարտներն է, բայց իրականում լիքը խոսակցություններ կան ու գործողություններ Ռուսաստանի դեմ։ Ես սենց եմ գտնում, ես քաղաքական գործիչ չեմ ու չեմ ուզում ինձ շատ խելոքի տեղ դնեմ այն հարցերում, որոնցում ես շատ խորացած չեմ, բայց աշխարհ տեսած եմ, սենց ասեմ, փոքր երկիրը շատ ողբալի էկոնոմիկայով, հա,
ինքը անկախ չի կարող լինի, այսօր կարող է ժամանակին հնարավորություն կա, այսօր չի կարող երկիր, այսօր մեկի հետ պիտի լինի։ Ինձ ավելի մոտիկ է Ռուսաստանը, քան օրինակ Ամերիկան, հա, եթե ասենք շատ պրիմիտիվ ասեմ, այդքան բան։ Ոչինչ, սա կարելի է հանդրուճել։ Իսկ ինչ ես կարծում, ինքը այդ ողորմելի վիճակում է, որովհետև ինչ, ինչն է դա պատճառը։ Նայ, կոռուպցիայի մասին, չէ՞, ասում էին, որ Սերժ Սարգսյանի կամ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ կար կոռուպցիա։ Միակ կարևոր մոմենտ, այդ խոսակցությունների ժամանակ բացարձակապես չի խոսում Լևոն Տեր-Պետրոսյանի մասին, բացարձակապես։ Մի մարդու մասին, որի օրոք այդ ամեն ինչը սկսվեց։ Եթե կոռուպցիայից եք խոսում, եթե դուք փորձում եք այսօր դատել Սերժ Սարգսյանին ու Ռոբերտ Քոչարյանին, երևի ինչ որ բաներ կան, որոնց համար կարելի է իրացից պահանջել պատասխան, հա, ըստ երևույթի կա։ Էլի հարց չի Լևոն Տեր-Պետրոսյանին առաջին հերթին, երկրորդ հերթին Քոչարյանին, երրորդ հերթին Սերժ Սարգսյանին ու չորրորդ հերթին Նիկոլ Փաշինյանին, որտեղ իրանից է պահանջելու բան կա։ Այդ չորսով ինձ թվում է շատ արդար ու շատ նորմալ պահանջը, բայց երբ որ ընտրովի ընտրականություն ինչ որ կա Ռոբերտ Քոչարյանին, չգիտեմ ինչում են դրաբանություն, ես դրաբանություն ես չեմ տեսնում այն մեղադրանքին, որը իրան ներկայացրել։ Մյուս կողմից խոսակցություններ կա, ինքը 4 միլիարդ փող ունի, բայց հարցը Վարդան ջան, 4 միլիարդ, եթե երկրի Հայաստանի նախագահ մի միլիոն դոլար, ոչ թե մի միլիարդ ունի, իրանից արդեն կարելի է պահանջել, բայց դրա մասին էլ ոչ մեկ չի խոսում։ Այսինքն 4 միլիարդի համար կարելի է պահանջել, որը ոչ մեկ չի տեսել, իդե, այդ էլ ասեմ, բայց մի միլիոնի համար չի կարելի պահանջել։ Ինչ-որ լոգիկայից դուրս խոսակցություններ, չգիտեմ ում վրա դա ազդում։ Անգրագետ, ոնց որ իրանք են ասում, անգրագետ մարդ կանց, բայց այդ անգրագետ մարդը հո այս հարցերում գրագետ լինելու հո դիպլոմով չի, այդ անգրագետ մարդը ասենք, որը դիպլոմ չի ստացել բարձրագույն, այդ երկրում է չի ապրում։ Հայրանտանիքը կերակրում է, ի՞նչ տարբերություն, այդ էլ ինչ-որ սպեկուլացիայի ձևը, հասկանում ես, մարդ գրագետ է թե անգրագետ, չգիտեմ, շատ բան շատ կներես Վարդան ջան, եթե կոռուպցիայից եմ խոսում, ես համարյա համոզված եմ, որ կոռուպցիա կա, հա, թե Լևոնի ժամանակ, թե Ռոբերտի, թե Սերժ Սարգսյանի, հաստա։ Բայց ով ասեց, որ այսօր չկա։ Եթե այսօր պրեմիաներ են բաժանում ու ցինիկ ձևով չեն համաչում դրանից, դա ինչ որ օրինական կոռուպցիայի ձև է։ Չգիտեմ, գործիչկա քաղաքական, որը ասեց, որ օրինակ 500,000, ես ավելավա երևի սուս մնամ, որովհետև դու մայր ունես Հայաստանում, ինչքան աշխատավարձ ստանում ինքը։ Ես անկեղ չգիտեմ, Վարդան։ Բայց 500,000, չէ, իհարկե չէ։ Ու քանի տարի աշխատում։ Մամաս 80 տարեկան է ու աշխատում է, աշխատում է երկու տեղ, նվագում ա ու դասավանդում ա, չէ, 500, ես էլ եմ ասում, ես չի գիտեմ, բայց ու մամայի խոսակցություններից գիտեմ, որ հնարավոր չի, որ 500,000 լինի։ Այսինքն մեր հաղորդումը կոչել եմ, անվանել եմ ինքնաճանաչում, այսինքն մեր խոսակցության նպատակը, մեր քննարկումների նպատակը ինչ-որ արդյունքի գալն է մեր մտքերով, մեր, հա, վերլուծություններով, որը պետք է նպաստի մեր ինքնաճանաչողությանը, որը ես կարևոր եմ համարում։ Դու ինչ կասես անձամբ քո ինքնաճանաչողության հետ կապված, եւ արդյոք դու դա կարևոր ես համարում, եւ քո առանձին եւ ազգի հետ, ազգի համար առանձին, ինչ դեր ունի ինքնաճանաչողությունը երևույթը քո եւ ազգի համար ըստ քեզ։ Վարդան ջան, առանց գլուխ գովալու ուղակի ասեմ, այն ինչ որ խոսացվել է Երևանում, Հասմիկ Պողոսյանը, երբ որ մշակույթի նախարար էր, հարցազրույցում
թե կառավարության նիստեր չեմ հիշում։ Ինքը ասել է, որ երբ որ խոսքը գնում է Սփյուռքի մասին, իդեպ ես ինձ Սփյուռք չեմ համարում ամենահետաքրքիր երկը, ես նույնիսկ Հայաստանի քաղաքացի երբեք չեմ եղել, իմ առաջին ազնագիրս եղել է Ռուսաստանի քաղաքացի, հիմա ունեմ երկու ազգեր, նաև Բելգիա։ Բայց երբ որ խոսում ես Սփյուռքի մասին, ասում ես, օրինակ մենք Սերբիայում ունենք հզոր լոբի։ Հիմա ես քեզ ասեմ, ինքը ինչի նկատի ուներ, հետո ինքը ինձ բնականաբար ասել, այդ հզոր լոբին, որի մասին փոխոսում է, այդ միակ մարդը Խաչատուր Ալմազյան, որտեղ Սերբիայում ընդհանրապես համայնք չկա, ու ինքը այն մի թակուբի մարդիկ, որ կան, իրանք հզոր չեն, բայց ես Սերբիայում չապրելով իրականում կարողացա այդ լոբին ստեղծել։ Իդեպ այն աստիճանի, որ երբ որ հիշում ես Պասեյում քննարկում էր գնում, Բոսնիայից մի հատ դեպուտատ կար, ըստ երևույթի վաճառված, որը Ադրբեջանի կողմն էր, Հայաստանի դեմ էր, եւ այլ այդ պատմությունը կհիշես, մի երևի մի 4-5 տարվա պատմությունը, երբ որ ինձ զանգեցին Սերժ Սարգսյանի անունից, ինձ մոտիկ մարդ, որը իրան էր շատ մոտիկ, աշխատում էին միասին, ու խնդրեց, որ ես ասաց, հարց են կան լուրջա, որ ինձ խնդրեցին, որ ես Ուստուրից եմ խնդրել։ Ես իրոք Ուստուրից եմ խնդրել, բացի այդ, ես իրանց կապել եմ իրար հետ, որովհետև ասեցի, դա ավելի ճիշտ կլինի, որ դուք խոսակ այդ թեմայով, ավելի պարզ կլինի, ու Ուստուրիցան դիմելա Դոդիկին այդ հարցով, Ռեսպուբլիկա Սերբսկի նախագահին։ Հա, հա, հասկացա։ Այսինքն մի հատ Խաչի Կալմազյանը նույնիսկ այդ հարց, ու ես քեզ ասեմ, որ ես միակը չեմ, հա, Ուստուրիցան իմ ընկերն է, հա, այնտեղ Մոնիկա Բելուչը եւ լիքը ուրիշ շատ հայտնի մարդիկ, հա, իմ շրջան։ Մենք ամեն մեկս ունենք, ու դա մեր ուժն է, ես իրականում համարում եմ, որ մենք շատ հաճախ դեսպաններից մեծ աշխատանք ենք անում մեր ազգի համար, ու դա բարձր ինչ-որ խոսքեր չեն, ոչ էլ ինչ-որ ինքնարեկլամա, ոչ էլ տարիքում ենք, ոչ էլ ստատուսում, որ նստենք անկապ տեղը գլուխ գողանք, հասկանում եք, մենք այն մարդկանց տեղը դնենք, որը չկա, չէ, մենք կապրաս այն մարդիկ ենք, որը կա։ Այսինքն մեր պոտենցիալը շատ ավելի շատ է, քան մենք այսօր օգտագործում ենք։ Չէ, մենք իրականում օգտագործում ենք, հավատա ինձ, որ նորնակ ես պատմության մասին ոչ մեկ չգիտի։ Ես էլ չգիտեի։ Ոչ մեկ չգիտի, ոչ ոք չգիտի, բայց պատմությունը ռեալ է, յուրաքանչյուր մարդ, դա ով տեղյակ է եղել, դա կարող է հաստատել, իմաստը ուղղակի չկա, դա այնպես բան չի, որ նստես հաստատես, գիտեք, ես ասում եմ որպես փաստ, մենք կոնկրետ ինչ ենք անում։ Երկրորդ հարցը, ինչ որ մենք բոլորս ենք անում, ինչ ենք հերողվում։ Հիմա դու Ամերիկայում ապրելով, անելով դիվիժորություն, գնալով տուրերի, հա, տարին 8-9 ամիս, քանի ինչքան տևեց վերջի տուրը, մոտավորապես է։ Տարին 6 ամիս, տարին 6 ամիս։ Մարդիկ գալիս են դահլիճ, հա, կարծում են Վարդան Հակոբյան, նույնիսկ եթե քեզ չեն ճանաչել, Վարդան Հակոբյան, իրանք Վարդան Հակոբյան հավատային վաղը մոռանում են, եթե ոչ այսօր, նույն ձևի, ոնց որ մոռանում են Խաչատուր Ալմազյանը, բայց մի բանը հաստատ տպավորվում է, Հայաստան, այդ հիշում են։ Իմ մոտ եղել է, ես համերգ էի նվագում, Ռուդոլ Վերտերն էր դիրիժորը, ու դահլիճներից մեկում չէին հասցրել բուկլետները տպեին, ինքը ինձ մոտեցավ, ասում է, քեզ ո՞նց հայտարարեմ, ասում է, Խաչատուր Ալմազյան, թե Ալմազյան Խաչատուր, ես սկսեցի ծիծաղել, ասեցի, մայեստրո, ո՞նց ուզում եք, դե ինքը շատ նախ հզոր մարդ է, երկրորդ ինքը ուղղակի այդ հարգակն էր ուզում ծիծաղել, բայց ինքը հասկանում էր, որ դա ոչ մի կապ, ասեցի, ո՞նց ուզում եք, բայց ասեցի, անպայման ասեք, որ ես Հայաստանից եմ, ասեցի, այդ մի բանը կարող է եւ հիշեն, այսինքն բոլորիս օրինակի վրա, Վարդան ջան, բոլորիս, մենք առայժմ խոսում ենք երաժիշտների մասին, հա, բժիշկներ, Մոսկվայում ռեստորաններ, հա, լավագույն ռեստորանները Մոսկվայում են, մեր ընկերներին են պատկանում, եւ այդ ամբողջ, դու տես ոնց է փոխվել վերաբերմունքը
չգիտեմ ինչքան հաճախ ես գնում Ռուսաստան, ես շատ հաճախ եմ գնում Մոսկվա։ Ես ասում եմ հայերի վերաբերյալ ոնց է փոխվել վերաբերմունքը ռուսների կողմից։ 6 տարի առաջ է եղել, այո, 6 տարի առաջ է մեղել, հարաբերությունը։ Առաջ հիշում ես, ինչ որ կովկասցիները մեկ են, հիմա իրանք շատ լավ գիտեն, որ հա իսկ ինչի շնորհիվ հիվանդանոց չկա, որտեղ հայերը բժշկություն չեն անում, հա, Մոսկվայում ռեստորանները, գիտություն, Ռուսիսկա ակադեմիա նաուկ 69 հատ ակադեմիկ կա, կոնսերվատորիա։ Ես երկու հատ քերու ունեմ, որոնք կոնսերվատորիայի պրոֆեսոր, ես ունեմ երկու Մոսկվայի կոնսերվատոր, Սուրենը Հախնազարյան ու Յուրիե Հայրապետյան, Բոգդանյան Հրաչյանը դաստալի, Հայկ Գազազյան, Ռուբեն Միխայլովիչ Ահարոնյանը եւ այլն եւ այլն, որտեղ դու վերցնես Ռուսաստանում, Մարինսկի նվագախում Պապիկի Սաշակերտն աշխատում, Արտուր Ջավեդը, մենք իրականում հսկայական շատ անգամ առանց գիտակցելու, շատ անգամ միայն քո իմացածով, քո գիտելիքով, քո պահվածքով ծիծաղելի կարող ահն չի քո հակած կապածով, ցավով դրան էլ ուշադրություն դարձնում։ Գիտես, ես դասեր էի տալիս, երևի Բելգիայում հայ երաժիշտ չկա, որոնք իմ դասարանով չեն անցել, բոլոր այսինքն ժուտակարները, իդեպ ոչ մենակ ժուտակարները, թավջուտակարներն են դասավոր, բոլորից պահանջում էի, ասում էի նորմալ կհարթվեք, կսափրվեք, չգիտեմ ինչ, որովհետև ես հասկանում եմ, չէ՞, որ մենք էմիգրանտ ենք, իսկ սկզբանե վերաբերմունքը կարող է մի քիչ սենս լինի, իսկ դու պետք է մի քիչ ավելի սենս լինես, անավանդ Եվրոպայում դա շատ նորմալ բան չէ։ Մենք, Վարդան ջան, դու ինքդ ինձանից ոչ պակաս գիտես, որ մենք անում ենք հսկայական աշխատանք, ու այդ աշխատանքը, որը կապված է Հայաստանի օգտակար լինելը, ինքը անշահ է, այս այն տարբեր, մենք բոլորս անում ենք ինչ-որ մի բան մեր շահի համար, հա, ինքնագով ազ, չգիտեմ, ամեն վերջում մենք անվճար չենք ելույթ ունենում, դա մեր հացն է, եւ բայց Հայաստանի համար մենք լիքը բան անում ենք անշահ, զուտ, որովհետև դա մեր երկիրն է, ու ասեմ մի բան էլ շատ կարևոր, կներես Վարդան ջան, բաներ ուզում ասել, բայց ես կարևորում եմ այս բանը, մեկ-մեկ ես հանդիպում եմ ու Facebook-ում շատ հաճախ եմ տեսնում, որ եթե դուք եք խելոք եք, եկեք հետ, դա դառնում է, որ մենք եթե դուրս ենք, մենք իրանք չունենք, իմ պատասխանը շատ չոր ու կոպիտ է, կարող է թվա չոր ու կոպիտ, դուք հլը միատ փորձեք մեր չափ անել երկրի համար, ձեր գրպանի համար չէ, դա մենք, երկրորդը, դու ինքդ շատ լավ գիտես, որ երկրի էկոնոմիկան մեր շնորհիվ է, մեր ուղարկած ու մեր ծախսած գումարները, բոլորիս, դու գիտես, որ մենակ Ռուսաստանից տարեկան 2 միլիարդ եվրո փող է գալիս։ Ես ընդհանուր ստատիստիկան գիտեմ, որ բյուջեի նախկինում է 5 տարվա ստատիստիկա, որ բյուջեի կեսի չափ տրանսֆերներն էր արտասահմանից։ Էդ էլ է շատ, ավելի գիտես ինչի, էդ էլ է շատ։ Հնայի 20%-ը, ես դա հաստատ կարող եմ ասել, որտեղ ժամանակին հետևում էի ստատիստիկային, հնայի 20%-ը շրջանառության գալիս էր տրանսֆերներ։ Էդ էլ է շատ ցավալի, գիտես ինչի, որտեղ ես իհարկե ինչ որ արտադրություն կա, հա, Հայաստանում, բայց ինքը քիչ է, մենք գիտես, ես շատ մեծ ցավով ինչ եմ նկատում, ես շատ հաճախ եմ գնում Երևան, օրինակ հիմա ես ապուշի իրավիճակի, չգիտեմ, կորոնավիրուս եւ այլն, որ մնացել եմ ստեղ, եղավ արդեն 3 ամիս ուղիղ, որի եկել եմ, ու արդեն ինձ լավ չեմ ասում, ես ինչ որ գնամ Երևան, բայց Երևան գալուց ես հասկանում եմ, որ մենք դարել ենք մի քիչ սերվիսի երկիր, այսինքն ջայլությունը, որ գոյատևի, մատուցել, տաքսի քշել եւ այլն եւ այլն, կուրիեր, առաքում, մենք այդ երկիրը չենք եղել, թե գիտությունն ավատ վիճակում, թե առևտուր ավելի շատ է, քան արտադրությունը, հայտը մենք
Ես հենց ես մասնագետ չեմ դրա, բայց իհարկե առևտուրը ինձ թվում է շատ ավելի մեծ գումար է բերում արագ, քան արտադրությունը, որը պետք է ներդրում անես եւ այլն։ Մեծ հաշվ արտադրություն չունենք, ես դա կարող եմ ասել։ Դե դա ցավալի է, դրա համար մի քիչ դառնում ենք ոնց որ սերվիսային երկիր։ Եթե դու պատմում ես քո պապիկի մասին, ես հիշեցի քո պետական քնությունը։ Մենք եկանք պետական քնության քեզ լսելու հատուկ։ Ես քեզ երբեք սոլո նվագելուց չէի լսել այդ ժամանակ, մենք միասին նվագախումբ էինք աշխատում։ Դու կոնցերտ ես դրնել, չէ՞, երիտասարդական նվագախումբ, երկրորդ ջութակներ, ճիշտ եմ հիշում։ Ուրեմն դու սկսեցիր նվագել, ես քո նույնիսկ ծրագիրն եմ հիշում՝ Բախչակոն, Ռավել Ցիգանկա եւ Չայկովսկու առաջի կոնցերտի առաջի մաս, ճիշտ եմ։ Լրի։ Եվ ինչի՞ է տպավորվել ես, քան որովհետեւ իմ ասա նախոր գիշերը պապիկիդ էր մասը, եւ դու տես նվագում ես, եւ ամենա իմ տպավորված մասը, երբ որ ժյուրիի մեջ էր նաեւ Ռուբեն Ահարոնյանը, ես լսողների մեջ, մենք հետևում էինք, դեք երեխա ենք, մենք հետևնեինք լսում, ինքը քեզ չէր լսում, ինքը կողքի էր նստել այսպես, ու դուրս էր նայում։ Դե ես քարացած էի մանավանդ Չակոնայի ժամանակ, բախ ասկեն դու քարացած էինք այդպես այերիքը, եւ Չայկովսկու ժամանակ Ռուբեն Ահարոնյան դուրս էր նայում։ Իսկ մտածես ժյուրին ինքը քեզ պետք է լսի, բան չէ, գնահատական պետք է դնի, հետո ես այդ հարայասից հասկացա, որ անորոշ ուղղությամբ նայում, ինքը լսում է, ինքը մոռացել է, որ ինքը ստե ժյուրի է, ինքը քեզ պետք է գնահատական դնի, ուղղակի լսում է երաժշտությունը։ Եվ առ այսօր Չայկովսկու կոնցերտի առաջի մասը լսելուց, եւ մտածես այդ կոնցերտը լսելուց, դեռ իմ ականջների մեջ է քո վիբրացիան, քո այդ ջերմությունը, քո այդ, չգիտեմ, այդ պապիկի այդ ողբերգությունը գիշերա, ես գիտեմ ինչքան շատ է դու սիրում քո պապիկին, որի մասին դու պատմում ես, ասում ցավով պատմեցիր, եւ ուտեթ ամեն ինչս միախառնվել է, բայց մեր ուսանողական տարիներին այդքան պետական քնությունն ենք լսել, ամենաշատը այդ պահն էի միշտ պատահովել։ Երևի ես քեզ բնականաբար չեմ ասա երբեք այդ մասին, մենք դա առիթներ չենք ունեցել, բայց կարծեցի ճիշտ պահն է, որ դու պիտի իմանաս դրա մասին։ Ես շատ եմ ափսոսում, որ որպես մենակատար ես քեզ չհասցրեցի լսել այդ ֆորմատներով, դու գնացիր, սուղակի գնացիր։ Եվ մի բան էլ ուզում եմ պատմել իմ պրակտիկայից, նախ մեր դիտողներին ասենք, որ հիշեցնենք, այսինքն նշենք, որ քո նվագախումբը կազմված է բացառապես աղջիկներից, ու նկարներին նայում ենք, ուզում ես, այդքան կարևոր չի արդեն իրանք ինչ են նվագում, ուզում ես անդադ նայես, այնքան գեղեցիկ են մեկը մեկից։ Եվ 2000 թվականին ես սկսեցի նվագախումբ հավաքել, առաջին նվագախումբը, որ ես ստեղծեցի, կամ կամերայի նվագախումբ, ես նպատակ ունեի, որ բոլորը պետք է լինեին տղա, տենց էի որոշել, գնահատելով, որ տղամարդկանց ես հայ ձայնը ուրիշա, ավելի ես հզորությունը, մի խոսքով սենց ամբիցիաներ ունեի, բայց արդյունքում մենակ կոնտրաբասիստ էր տղա, մոտ կոնտրաբասիստ էր տղա, հիմնական բոլոր 99% աղջիկներ էին, եւ շատ լավ էր, մենք շատ լավ աշխատում էինք երկար ժամանակ, ես չգիտեմ հիմա կա գործումը նվագախումբ աղջիկ, հիմա 10 օրից պիտի մեծ տուր լիներ, ընդ որում որից մի համերգը նամանավանդ կարևոր էր Նոմուս փառատոնին, դե հիմա ասենց առայժմ տեղափոխել են, տեսնենք ոնց կլինի հոկտեմբերին, որովհետև պարզ է միջև այդ ոչ մի բան ոչ մի տեղ տեղը չի ունենա, նույնիսկ հոկտեմբերին ես չգիտեմ ունկնդիր կլինի, որովհետև ես ունկնդիրները մեծամասնությամբ մեծահասակ են, կվախենան, չեն վախենա, վտանգավոր է այս ամեն ինչը, թե սուտա, այդ թեմայով չենք խոսել, ես իմ կարծիք ունեմ, չգիտեմ, դե կարծիքները գիտես, երկու կարծիք կա, որ իրականում այդ վտանգը կա, երկրորդը, որ սա ինչ-որ սարկած է ուրիշ նպատակների համար, ես մի քիչ երկրորդին ավելի մոտիկ եմ ասել, ամեն ինչ իր տեղը դնի, մեր վախտելուց ամեն ինչ կընկնի իր տեղը, խումբը իհարկե խումբը կարող է եւ տրանսֆորմացիա, ի դեպ ես քեզ ասեմ, որ հետաքրքիր տրանսֆորմացիա, մի քանի բան ես կփորձեմ շատ առաջ ասեմ, վերջից գամ, եթե խմբի մասին ախոսում, գիտես, որ մենք կրոսովերում ենք անում, ի դեպ խումբը առաջին խումբն է աշխարհում,
որը կանացի խումբա մի կողմից, երկրորդը, որը մաքուր կրոսովեր էր նվագում, այսինքն դասական կրոսովեր, լսում էինք դասական երաժշտություն, անում էինք ձևափոխում ու կատարում էինք։ Ինչի աղջիկներ, միտքը իմը չի եղել, ես լրիվ քո նման ուզում էի մենակ տղաներից հավաքել։ Մենակ խորհրդակցելով ընկերներից հետ, իդե ոչ երաժիշտ, ինքս ասում եմ, ինչ նպատակ ունես, ինչ ես ուզում, ասում ուզում շատ լավ նվագախումբ ունենամ ու ես կարամ եք անում, հաստատ շատ լավ, ասում եմ լավ, կարաս, ասում եմ, մենք էլ գիտենք, որ կարաս, բայց ասում եմ, քանի հատ լավ նվագախումբ կար, դու ինքդ կարաս, մի 10 հատ կարաս, չէ՞ նշես, ասում եմ, իսկ ո՞նց ես վաճառելու, ո՞նց ես առաջ տանելու, ո՞նց, ասում եմ, այսօր ունեն ժամանակը, որ ինչ որ մի բան պետք է ունենաս, որը մտածել, ու այդ միտքը իրանն էր, աղջիկներից, ես մի քիչ դեմ էի, որովհետև ինձ թվում էր, կարող է իրանց հետ դժվար լինի աշխատել, տղեկի հետ գիտես, ընկերական կնստես, չգիտեմ, մի քիչ ուրիշ մտնոլորտում ա դա, հա, անցնում տղաների հետ, բայց բանից պարզվեց, որ աղջիկի հետ որոշ հարցերում ավելի հեշտ է, իրանք շատ ավելի ամբիցիոզ են, այսինքն ձգտում են որակին, ձգտում են հա, ավելի պարտաճանաչ են ու ավելի կազմակերպված, ավելի կազմակերպված, երևի հենց որ այդ, երբ որ ես հասկացա, որ կարելի է հանգիստ, իսկ մենք տրանսֆորմացիա արեցինք, երբ որ խոսքը գնում է կոնկրետ այս բուրի մասին, որը պետք է 10 օրից սկսեր, ես որոշեցի, որ կանենք լրիվ դասական ոճով, միայն դասական ոճով, որովհետև առաջարկը կրոսովեր էր, ասեցի չէ, ու պատճառաբանեցի, ասեցի, որտեղ ես եղել եմ առաջին մարդը, որը ստեղծել է, ոչ թե ոճը, բայց նվագախումբը, ոճը ինձանից առաջ եղել է իհարկե, բայց չգիտեմ ինչի, իմ ստեղծելուց հետո այդ մի այլ կերպ շատացավ աշխարհում, ու իմ մոտ ես հասկացա, որ մի քիչ հոգնածություն կա այդ բանից, որ ես հիմա ուզում եմ մի քիչ համենայն դեպս դասականում իմ խումբս բերեմ դեպի դասական, էլի լրիվ դասական դժվար մենք անենք, որովհետև հիմա օրինակ ես համարյա ամենօր Վաչեշ Արաշյանի հետ եմ խոսում, մեր ամենահզոր կոմպոզիտորներից մեկին, էլի ինչ-որ, բայց դասական ոճով, էլի ինչ-որ ձևափոխումներ ուզում եմ անեմ, որ դա հետաքրքիր է։ Գիտես ինչ դա հետաքրքիր, դու դիպլոմս հիշեցիր, այսօր, այն այսօր, ես մտածել եմ, որ ես հենց Չայկովսկի, ես Չայկովսկի, հեսա քեզ ասեմ, վերջի անգամ նվագել եմ Բրյուսելում, երբ որ ստեղ մի հատ մրցույթ գրեցի, ու հետո բեմ չեմ հանել երբեք, ու այսօր որոշեցի, որ ես ուզում եմ անպայման նվագել։ Դե, իդեպ, լավ արիքիտը, հիշի, որ դու ժամանակին լավ տպավորություն ես թողել և դրա կարիքը կա։ Հետաքրքիրը, որ ուզեցի, հնարավորություններ շատ կան ստեղ ոնտեղ, բայց ուզեցի, որ Երևանում անեմ, հետո ուրիշ տեղ էլ կանեմ բնականաբար, բայց ուզում եմ Երևանում։ Ես էլ ունենամ քեզ Երևանում լսել։ Չգիտեմ ինչ է, պուլտիս վրա նոտաները Չայկովսկի է հիմա դրա։ Հա, պուլտիս դեր դրա գիտեմ, հույսով եմ է Չայկովսկի մենք միասին մի օր կանենք։ Մեծ հաճույքով, Վարդան ջան, ընդհանրապես, գիտես, ես շատ սիրում եմ աշխատել ընկերների հետ, գիտես, այսօր չի, որ ինչ ճանաչում ես, ես շատ ընկերասեր տղա եմ, ընկերներս ինձ սիրում են, դա էլ ետադարձա շատ, ընկերությունը դա մեծ աշխատանք է ինձ թվում է։ Ես կասեի ամենամեծ ներդրումնա, ներդրումներից մեկը, որ մեծ աշխատանք է պահանջում և զոհաբերություն։ Շատ մեծ աշխատանք, իսկականից, Օրինակ հիմա տես, այս պահին ես այս անկապ խուճուճ վիճակում ուրախանում եմ, որովհետև ժամանակը բացվել, որ մարդ ու ընկերներից հետ խոսեմ, ու ես պատկերացա ցուցակով ամեն օր, այսինքն պարապել, չգիտեմ, մորեկան 3 ժամ շանս հետ մանգալ, լիքը տարբեր բաներ անել, նամակներին պատասխանել, որոնց չէի հասել, պարտադիր ցուցակով ընկերներից զանգահարում եմ։
որ մենք զանգվում ենք միշտ, բայց հիմա հնարավորություն կա մարտավարի այսպես ոնց որ այսօր կոյդ ենք խոսում, առանց խոճապի, առանց շտապելու։ Խնդիր ջան, մի պահ պատկերացու, որ դու ունես անսահման հնարավորություններ, այս հիմա իմ ձեռքից էս փոխանցում եմ քեզ մի հատ հրաշագործ փայտիկ, որ դու ինչ ուզենաս իրականանալ տեղում, կարող ես մոտարապել, մոտարապես մի քանի քայլի մեջ ածել, ինչ կանեիր դու։ Անենց զենք, որ ամբողջ աշխարհը իմանա, որ Հայաստանը դա ունի, ու չթփրկա այլ երբեք, ամբողջ աշխարհը որ իմանա, այդ ընդ զենք։ Բարի, մեր հարցումը ավարտելուց առաջ ես մի բան էի ուզում քեզ խնդրել, իմ անձամբ եւ մեր դիտողների տղամարդկանց, ես գեղեցիկ գնահատողների կողմից նույնպես, եւ ինչու՞ չէ, կանանց կողմից Մոնիկա Բելուչին, որ տեսնեք, մեր կողմից ջերմ-ջերմ կբարևեք։ Անպայման, ու մեծ հաճույքով։ Շնորհակալություն Խաչիկ ջան, շնորհակալություն դիտակցի զրույցի համար, լավ մնացեք։ Ես էլ եմ շնորհակալ, ես էլ շնորհակալ, մերսի, հաջողություն։